Ուրեմն արձանագրեցինք, որ քաղաքացին պետություն ունենալու կարևորագույն պայման է։ Քաղաքացին պետություն ունենալու անհրաժեշտ պայման է, բայց ոչ բավարար պայման է։ Այսինքն գիտեք, որ կան անհրաժեշտ, բայց ոչ բավարար պայմաններ, դրանք այն պայմաններն են, որ առանց որի դա հնարավոր չի, բայց միայն դրանով դա նույնպես հնարավոր չի։ Եվ հետևաբար, ո՞րն է հաջորդ պայմանը պետություն ունենալու։ Էլի շատ կարևոր մի արձանագրում, որը մենք պիտի անենք։ Հաջորդ կարևոր պայմանը տարածքային ամբողջականությունն է, տարածքն է պետության։ Որտեվ չի կարող լինել պետություն առանց տարածքի։ Այսօր շատերը չեն հասկանում, այսօր հետաքրքիր բան տեղի ունեցավ ճանապարհին, քանի որ մի քիչ շուտ էի հասնում, կանգնեցինք, մի քիչ քայլեցինք, հացի արտադրամաս մտանք, եւ հացի արտադրամասի շատ հարգելի քաղաքացիներից մեկը ինձ հարցրեց, ասեց, ինչի եք մեր գյուղերը տալիս թուրքերին։ Սա շատ կարևոր հարց է, ես հիմա չեմ ուզում այն ինչ որ քաղաքական մակարդակներում ասել են, որ այդ Հայաստանում երբեք այդպիսի գյուղ չի եղել, այդ մասը չեմ ուզում ասել, բայց ես ուզում եմ մի բան ասել, որը շատ կարևոր է։ Այս որոշումները մենք ինչի համար ենք կայացնում։ Կայացնում ենք ֆիքսելու համար Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Դուք տեսել եք այն սյունի նկարները, որը հրապարակվել է։ Այդ սյունը Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության անկյունաքարն է։ Մենք այս որոշումները կայացնում ենք այն բանի արձանագրման, որ հասկանում ենք, որ եթե պետության կարևոր նախապայմաններից մեկը քաղաքացին է, երկրորդը տարածքն է եւ տարածքային ամբողջականությունը։ Ինչ է նշանակում տարածքային ամբողջականություն։ Տարածքային ամբողջականություն նշանակում է տվյալ երկրի միջազգայինորեն ճանաչված տարածք։ Որովհետեւ տարածք կարող է լինել, բայց այդ տարածքը կարող է չլինել միջազգայինորեն ճանաչված։ Եվ երբ որ մենք, ես, դուք, բոլորս, ես առայդ, դուք չէ, ես, երբ որ մենք, եւ մենք պետք է մեր սխալների մասին մեր խոսենք, երբ որ մենք մեր միջազգայինորեն ճանաչված տարածքը փորձում ենք խառնել մեր միջազգայինորեն չճանաչված տարածքի հետ, մենք մեր միջազգայինորեն ճանաչված տարածքը միջազգայինորեն չճանաչված տարածք դարձնելու ռիսկի են ենթարկում մեր պետությունը։ Ինչն էլ մենք երկար տարիներ արել ենք։ Ինչ են կարել, ոնց են կարել, այսօր չեմ ուզում ես դրա մասին խոսել, որովհետև դրա մասին նախ շատ խոսվել է, բայց ինչքան էլ խոսվել է, քիչ է, դրա մասին դեռ երկար պետք է խոսենք, բայց այսօրը շատ կարևոր է։ Ես այս վերջերս մի տեղ, երբ որ խոսում էինք, դա փակ խոսակցություն էր, ես ճանապարհին մտածում էի, այս նախադասությունը պիտի ասեմ այսօր, թե պիտի չասեմ, բայց կռահում եք, որ որոշել եմ, որ պիտի ասեմ։ Մի տեղ փակ խոսում էինք, քննարկում էր կուսակցական ֆորմատում էր միջայլոց, ես եւ էլի այդ հարցը տալիս էի, ասում էի, օրինակ, հարց են հնչեցնում, ինչի եք 4 գյուղը տալիս Ադրբեջանի։ Ես ասում եմ, մենք 4 գյուղը չենք տալիս Ադրբեջանին, մենք 4 գյուղը վերցնում ենք Ադրբեջանից որպես փաստարկ, որ Հայաստանի Հանրապետությունը ագրեսոր պետություն է, որպես փաստարկ Հայաստանի դեմ ագրեսիվ քաղաքականություն վարելու, այն ըմբռնմամբ, որ այդ ագրեսիվ քաղաքականության մեջ կարող են շահագրգռված լինել ոչ միայն նրանք, ում մենք սովորաբար ընկալում ենք որպես թշնամի, այլև նրանք, ում մենք
համարել ենք, համարում ենք կամ կհամարենք բարեկամ։ Որովհետև սա մեր քաղաքական հասունության շատ կարևոր պահն է, որ մենք ի վերջո կարողանանք աշխարհը ընկալել այնպիսին, ինչպիսին այն կա իրականում։ Իսկ աշխարհը, սիրելի ուսանող եք, թե աշակերտ եք, ուսանող եք, իսկ աշխարհը, սիրելի ուսանողներ, շատ վտանգավոր տեղ է, շատ վտանգավոր տեղ է։ Եվ լավ տեղ, հաճելի տեղ իհարկե, հետաքրքիր տեղ, բայց պետք է չմոռանալ, որ շատ վտանգավոր տեղ է, և եթե մենք շարունակենք աշխարհը ընկալել երկու հարթությամբ, մենք խնդիրներ կունենանք։ Եվ ունենք արդեն այդ խնդիրները, և դրա պատճառներից մեկ այն է, որ մենք աշխարհը ընկալել ենք, և ցավոք երբեմն շարունակում ենք ընկալել նաև որպես, այսինքն չենք ընկալում որպես մի շատ վտանգավոր տեղ։ Այ ինչու է վտանգավոր, ինչպես է վտանգավոր, և ինչպես է պետք է վտանգները կառավարել, ես այսօր այդ մասին չեմ խոսի, ոչ թե այն պատճառով, որ չեմ ուզում դրա մասին ձեզ հետ խոսել, այլ դրա մասին, որ կստացվի, որ ոչ միայն ձեզ հետ եմ խոսում, մանավանդ մենք ուղիղ եթերում ենք հիմա։